Ժողովուրդն հայրեր է։ Այսին հավաքած Հայկ Մարությանին մենք ենք ընտրել։ Մենք խնդրում ենք, թող իշնի ներքև Հայկ Մարությանը, բազմաթիվ անգամ գնացել են քաղաքապետարան, թող իշնի ներքև, մի հատ նա ինչ ա մեր ցավը, ինչ ա պահանջում իր ժողովուրդը, իր 80% ձայն հավաքած մարդը, մենք բոլորս ենք կանգնել ենք ու խնդրել ժողովրդին, որ Փաշինյանի խաթեր ընտրենք Հայկ Մարությանին։ Այո, բոլորս, բոլորս ենք մի ախմբած ընտրենք Հայկ Մարությանին։ Ինչի պատասխան տա։ Ինչ մի դժվարա ձորներ, ինչ կապ ունեն։ Դե բերել ենք բոլորին հյուրասիրում ենք։ Այդ կապ ունի Ազիզ ջան։ Բոլորին բերել ենք հյուրասիրում ենք խնձորները։ Չեն ողնում բաց։ Սիրելիներս, խնդրում եմ, մեր հարցի լուծումը տակ, հարցի լուծումը տակ մեզի։ Ես մասսան սովածա, բոլորը կանգնած, ստեղ սոված մարդիկ են։ Չեն ողնում։ Եթե չեն ողնում, աշխատատեր ճունեն հատուկ տեղեր են հատկացնելու, որ մենք մեր այդ փուչիկը, մեր խաղալիքը կարենանք, վաճառենք։ Մեր դա շուկայի ապրանք չի, ես էլ ասում եմ, որ կարենանք մեր գոյությունը պահենք։ Մեզնից շատերը նախ տարիքներով են, առողջական խնդիրներով են, հիվանդների տեր են, կալանավորի տեր են, հիմա չշեշտեմ, ես էլ մյուսներն էլ, ուրիշներից լավը չնեմ, վատն էլ չնեմ, չնայած ես հասեմ էլ անաշխատունակ եմ, որովհետև եւ խաղսկեղ ունեմ, եւ սրտից հիվանդ, մի խոսքով, այդ ամեն ինչը մի կողմ, մեզ խոստացան, որ տեղերով կապահովեն, նոր կարգել են։ Այսօր եկավ հասավորը արգելեցին, ուրա այնտեղ ժողովրդից վիճակ, ասա հայերենից եթարուն, եթե այս հարցի լուծումը չեղավ, այս բացօթյա առևտրում, այս խաղալիքնի վաճառքը, նա մենք ուրիշ երկրներում, մեր հարևան երկիրը, նայել եմ Թուրքիայում, մտնում եմ, ես նայում եմ Ռուսաստանում, թող մեն ժողովրդը խաղալիքն է, մենք ուզում ենք տեղ, մեր գործը, հիմա ես բանկից վարկ եմ վերցրել, հիմա ես ունեմ 600,000 յունի բանկից, հիմա ինձի Հակ Մարությանը գործից ինձի հիմա հանումա չի թողում, ես աշխատեմ, ես իմ բանկի վարկ տոկոսը ամսեկան ոնց եմ տա, իմ տանվարձը, մեր տունը պետական տեղ, ոչ մեկ չի աշխատում, մենք ես դրսի բանով ենք, այսօր ինքը Հակ Մարությանը եկավ, նստավ քաղաքապետ, մեր հացը կտրեց, մեր հայ ազգի ժողովրդի հացը կտրեց, մենք աշխատանք չունենք, չի կամ ասի քաղաքապետը, չի թույլատրում առևտրի ժողովրդը, հուսնել կտրեք, մենք կետանք ես երկրից, կետանք ուշ երկրից աշխատանք, ես նույն բիզնեսը ունենք, նախորդ ասում են գրանցում պտունաս, քաղաքացիություն ունենաս, անօրինական է, մեր սնուն չի, շրջիկը չեն թողնում, ասում են գնացեք մտեք հարկային դաշտ, ես փուչիկի համար ինչ պիտի ծախեմ, հաշվապահին պիտի տամ, հարկ պիտի մուծեմ, չէ պետությանը, ես փուչիկի համար մտնեմ հարկային դաշտ, վարչապետը ասում են դես ես նման բիզնեսը պիտի քանի միլիոն ասնի, անօրինական չի հարկային դաշտ, չէ, բայց ես փուչիկայինը մեզ ձմեռով ծրտին կանեմ մարոզին, յանկաթորը Հայկ Մարությանը նստի քաղաքապետ, ես հենա փողը փուչիկ ծախեմ, ես կանամ տանեմ բանկես վարձը մուծեմ, բանկես սա դրատա տոկոսի տակ, սա ոսկեղենս քրտինքով եմ առել, այն վաղ թողել էր, ես այն վաղ ասել աշխատեմ Քոչայանի վաղտով, Լևոնի վաղտով, Սերժի վաղտով, սա վերացավ ես դրսի առևտուրը, հենա տարուն մարկային վաղտով ես խիստ չէր, հիմա օրգանի աշխատողները մեզի բռնում են, տամեն քաղմաս, ասում են գնա թուղթ տան, թաղապետած մեկն է գայս, ասում են մի ամիս հետո թղթերը հետ չայնելու, մի հանեք, հիմա մենք չգիտենք, ղեկավար ես մի հատ հարցի լուծում տուր, մենք աշխատենք, ապրենք մեր երկրում, եթե չէ մենք թողնենք գտա կուրս երկի, չորտոր տարել ենք շուկա, չեն դուքը վաճառը բերել ենք, հիմա այստեղ վաճառում ենք, թե վաճառում ենք, չէ վաճառում ենք, ապրում ենք։